Parku danga studzo, vora estar ievas, gersango enal mergirag noriat vrotsa. Anshust, ais tarikich udar ferer, vorovedev merzarakradzin besher, gam inchpes org papakein gunenal. Ais tarik gersango enal, miayn 24 tasabaher, ur menk poloras, inchpes vor gspasver, havakvetsank mer tvrotsen ners. Yev sagayn, mart 15-en sksial, մենք բախտուցինք մոտավորապես 9 տասաբահեր փոլորիս ծանոթ կորոնաժահրի վարագի պատճառով։ Սակայն այս փոլորին համար պարկ ուտանք Աստուծո։ Մենք հագարական օր, որ ստիպվեցանք մեր հավաքները, գիրակնորյա հավաքները գած առնել, սակայն մենք որպես ուսուցչական կազմ մեր գարելին ըրինք, որպեսզի գարենանք մեր աշակերտներուն հետ կապի մեջ մտնել և որպեսզի իրենք դարեշրջանը ամփոխացնեն իրենց նորեն ներս։ Այս տարի մեր 40-րդ տարեշրջանն է։ Եվ մեր 41-ի հանդիսությունը հետաձգվեցավ։ Սակայն, ինչպես որոշված էր, մեր աշակերտները գրցան ընել մարգարեական ընթերցումները զատգվախթումին, սակայն փոխանակ ներգալալու եկեղեցվող Սուրբ Խորանին վրա և ընելու ադիգա ժողովրդին արչև, անունց մեյորական չուրը իրդունեն ներս ընթերցեց
եւ այս բոլորը որպես վիդեո ներգրավեցավ ժողովրդին։ Նույն ցավալ ուսուցիչները գաբի մեջ մտան աշակերտներուն հետ եւ իրենք կարողացան իրենց պարտականությունները անել։ Անշուշտասի գաբելի թյուրին եղավ երկրորդականի աշակերտներուն, քան թե նախագահտարանի աշակերտներուն համար։ Եվ երբ զանգազարդը մոտեցավ, մեր ուսուցիչ ուսուցչուհիները գրցան ցերային աշխատանքներ պատրաստել, որոնք արցանց ինտերնետի միջոցով դրվեցան մեր աշակերտներուն։ Այս տարի շրջանին մենք փորձեցինք մեր գարելին ընել, որովհետև մենք կուզենք, որ մեր աշակերտները պատրաստվին որպես հայ քրիստոնյա։ Եվ այս հակառակ այս վիճակին ասիգարիթ եղավ մեր աշակերտներուն, որ յուրաքանչյուր գիրակի արցանց հետևին եկեղեցվո պատարագին իրենց ընտանիքներուն հետ։ Աբական ինչ կպերեչենք գիտեր, սակայն մենք որպես տնորանություն և զուջան գազմ պատրաստ ենք ինչ որալ ըլլա աբակայի պայմանները։ Այս հաջորդող մարդ 15-ի հաջորդող 8 շաբաթներու ընթացքին մենք մեր առաջին փորձերը արինք, որպեսի զումով թասավահեր կազմակերպենք, աշակերտներուն իրենց պարտականությունները տանք եւ իրենք էլ մեզի զումով ներգրավեցնեն, եւ մենք մեր ժողովները շարունակեցինք։ Եթե ստիպված լինենք հաջորդ տարի շրջանին, հավանաբար գիրակնորյան արցանց շարունակենք։ Բոլորիս մախտերով ավելի լավ օր էր, եւ հիշեցնելով, որ մեր 41-րդ տարի շրջանը վերամուտը, ինչպես ամեն տարի, 2020-ի խաչվերացին պիտի ելա, որ այս տարի սեպտեմբեր 13-ին է։ Արդյոք վերամուտը պիտի ունենանք որպես գիրակնորյա, ինչպես որ վարժված ենք, կամ պիտի ելա արցանց, միայն ժամանակը պիտի ցույցնե։ Շնորհակալություն։Hi, mami, gin a rotk, Mushirish Khan, al the pave der aspas. Merdu und der Tarchumet. Tishnami Khmer the man, Rishi to Chasigis. Anatunin Gudafo, Yep Turchumin da Kupu. If Martus and Megavor, Dura Babel, Megan Zuin. Al the pave der aspas, Merdu Uderen, Tarchumet. Tishnami. این مز ما چی پوره چیکیس کو نوچینات اینچن در آن پنیرو منورن یا آلانر گشتنم مر لیارب زانن مر سیردرون هد گرود این آخوت مر آل چوچن آر آرات بغمیل انتخونگین որ գզխարք ու անվան։ Թող բալանները վայլեն մեծահարուս դուարթան, մեր զարժանի է դեր մեր խորուրդը աննշան, թող ոչ հանքիս կա ոչ հալքուն, ծուրդ հարգին դագը օդարին, աղջյոթը օրեն ավելի հյուր չվայս ոչ ոքի։ Ձնող մանուգին արջի եւ դեսնե ձնական հայրական եւ ձերումին իր դան մեջ հագե աչկերն հավիդյան։ Հավադով խոստովանիմ եւ երգիր բարբականեմ քեզ։ Հայ ժողովրդի շնորհակալություն։
Սաղմոս 19 Աստծո պարկը ստեղծագործության մեջ Երկինքը Աստծո պարկը բացմե Երկնագամարը անոր առարջության գվգայե Յուրաքանչյուր օր նույն վգայությունը գուդա ամեն մեկ գիշեր նույն գիտությունը գհայտնե Չգա ովևէ խոսք չգա ովևէ պար եւ ովևէ ցայն չի լսվի անոնցմե Բայց ամբողջ աշխարհ գսպրվի անոնց պատկամը մինչև աշխարհի ծայրը գհասնի անոնց վգայությունը Աստված երկինքի մեջ բնակարան կանգնեց արեքագին եւ սապեսայմը բես իր արակաստեն թուր սուկա Հսկայմը բես ծնձությամբ իր ճամփան գերտա երկինքի մեկ ծայրեն գ ծակի ու մինչև մյուս ծայրը գ շրջի եւ չգա պամը որ անոր դաբեն զերծ մնա Չորիքը կդրյալ է անձը գվերանորոք է Լիոչը բադվիրանները վստահելի են իմ աստում կտարծեն բարձամիկները Դիրոչը հրանքները ուղիղ են, սիրիզը գորախացնեն։ Դիրոչը բադվերները լույս են, աչքերը գուսավոր են։ Դիրոչը վախը սուրբ է և հավետ անցնչերի։ Դիրոչ թատաստանները ճշմարիտ են և միշտ արդար։ Ավելի ցանկալի քան ամենեն զուտ ոսկին, ավելի քաղցր կամ մեղրախորիսն կամված մեղրը։ Ես քուզ արատ ինձ ինքս անոնցմով կգրթեմ։ Որովհետև անոնք լիովին գը վերցադրեն բահողը Ով գրնա հանցանքները քիտնալ քիդագի ցանցանքները սրբեզիս դեր իսկ քիդագի ցանցանքները հերու բահեզիս քուզարատ որովհետև մեղքը ինձի չդիրե Եպ այն ադենը անփից բիդելլամ զեց բիդելլամ ձաներ հանցանքներեն թող այս խոսքերը սրդիս խորքերներեն ընդենի լան քեզի դեր իմ վեմս ու փրկիչս Ուրախ եմ, որ այս տարի մենք պիտի ունենանք երկու ավարտականներ Հրակ Բանկյանը եւ Ալեքս Դեմիրճյանը Շատ հաճելի է մեզի որպես տնօրենություն եւ վստահ եմ ուսուցչական գազմին որոնք կտեսնեն իրենց դարիներու աշխատանքը որ Ալեքսը եւ Հրագը երբ որ մանուկ էին միացան մեր գրագնորիա դպրոցին եղան բադանի եւ այսօր գավարդեն որպես երիտասարդներ շատեր գային իրենց թասարանեն որոնք իրենց հետ սկսան սակայն Ալեքսը եւ Հրագն են որոնք մինչեւ վերջ հավատարիմ մնացին եւ աջեցան որպես հայ քրիստոնյա գրագնորիա դպրոցի գամարեններս մենք որպես ներդրություն իրենց հաջողություն կմաղթենք Իրենց աբակած ծրակերներուն համար համալսարան եւ անգիանտին եւ շատ ուրախություն եմ ձեզի համար ունենալ զիրենք որպես մեզի կորձագից հաջորդ տարի շրջանին շնորհակալություն Աննուս Հրակ Բանկյան է եւ փոքր դարիքես հաջողadım Սուրբ Հակոբ Տիրակտոնյա դպրոցը Անշուշտ Սկիզբը իմ որոշումս չէր արտանապրվել, այլ ձնող դիստեր։ Դարիներու ընթացքին, սկսա երթալ են ավելի սիրել գիրակներյա դպրոցը։ Մանավանդ երբ երկրորդական դասարաններուն հասա, որովհետև նյութերը սկսան ավելի խորում լալ, եւ այն ադեն էր, որ սկսա ավելի քիդակ ծրեն աշակերտել այս դպրոց։ Նաեւ, այս դարիներուն ընթացքին էր, որ գավերս ուսուցիչներուն հետ սկսան զորանալ, ինչ որ շատ մեծ թերական աստետություն ունեցավ վրաս։ Մինչև այսօր չեմ մոռնար այն հաջերի մտնորդը, որ կստեղծվեր երբ Ջեփրի խաղան։ Ամբողջ դասարանը խանդավառված կլար եւ խաղի ձևով շատ դիտելիքներ կսորվի։ Գիրակտորիա դպրոց հաջախելով է, որ եկեղեցու հետ կապը սկսավ զորանալ։ Երբ գիրակտորիան փագ է, ինչպես ամառվա ընթացքին, դպրոց տասին միանամ իրագի օրով, որտեսի հետերնին երկեմ մադարանը։ Նաեւ այս վերջին մի քանի ամիսներուն ընթացքին Ես ու երեք ուսուցիչներ, Բարոն Արենը, Բարոն Սևակը եւ Բարոն Մհերը, սկսանք հասընթացներու հետեւիլ, որպեսի թբիր վիսասարգավակ ծերնատը։ Այս դպրոցական դարաշրջանը երբ գրեթե ավարտած է, եւ սեպտեմբեր 2020-ին հույսով եմ, որ ՍԺԵ պիտի երթամ եւ օդար շրջանագի մեջ պիտի մտնեմ, գրնամ ասել, որ դիրակտորիա դպրոցը ինձի լավ պատրաստած է։ Ես փիրքի մեջ շադեր գծուլվին երբ օդար շրջանագի մեջ մտնեն եւ հայ համայնքը գսկսին մորնալ։ Մեկ խոսքով
իրենց համայնքային դիանքը մեկ կողմ դնել։ Այս իրականությունը նկատի ունենալով, գիրակնորյա դպրոցը ինձ շատ լավ պատրաստած է, որովհետև չեմ գրնա նույնիսկ Երևանայել ինձ ինձ անջատել համայնքային դիանքս։ Գիրակնորյա դպրոցը շատ գիտելիքներ փոխանցած է ինձ, որ առօրյա դպրոցի մեջ կարելի չէ սորվել։ Այս բոլոր գիտելիքները ինձ այսօր գերդած են իբրև անձ, Եվ թույլ տված են, որ իրավես ճանչնամ իմ ինքնությունս ու գիտնամ, թե ինչ կնշանակե հայ քրիստոնյա անալ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում անհամբեր կսպասեի ծառայելու իմ գիրակնորյա դպրոցից, իբրև ուսուցչական կազմի անդամ, որպեսզի ես էլ կարողանամ սորբատներս փոխանցել եկող սերունդներում։ Վերջի վերջո, իրենք են մեր ապագան և ուզեմ ինգարելի սնել մեր աստն ու համայնքը հարաճ տանելու նպատակ։ Հիմանումս Ալեք Դեմիրյան է, նախարարությանը նիվեր հաջախեմ Մոնսիալի Սուրբ Հակոբ Կիրակնորյա դպրոցը, և ահա Վասիկ 10-րդ դարից ապողջացնեի հետ տպարտությամբ կավարդեմ երկրորդական ուսումներս։ Ամենօրյա դպրոցին գողքին Կիրակնորյա դպրոցը զարգացուց ընդհանուր գիտելիքներս։ Երբ ամենօրյա դպրոցին հայերեն նյութերու ժամերը կբացեին, Կիրակնորյա դպրոցը ինձ համար ավելի կարևոր դարձավ։ Միրագի օրվա բահերս որոշ ձևով ավելացրեցին և ամփոփացրեցին իմ դերոնի և հայոց բանության 10-րդ դիվիզիոնը։ Իրակնորյա դպրոցը ինձ համար դրված փոքր ընկերությունը։ Բահերս ներսինեցի զրավոր գաբեր ուրիշ հայ աշակերտներու հետ, որոնք նույն հետաքրքրությունս ունեին քրիստոնեության նկատմամբ։ Դպրոցեն ներս սորվեցա աստվածաշունչը մեկնաբանել, ծաղմոսներ գնահատել և շարականներ երգել։ Սակայն ամենը կարևոր նյութը ինձ համար եղավ քրիստոնեական արժեքներու դասերը, որոնք ներկա և ապագա կյանքիս ղեկավար են նկատեմ։ Ամեն տարի բոլոր ուսուցչական կազմին մասնակցություն ու ճանկերը օգնեցին դաշելու իմ անձս և զորացնելու իմ հավատքս։ Հետևաբար իրենց ոգևորիչ գործերը կմղեն ինձ, և ես էլ իբր օգնական և ապագա ուսուցիչ շարունակեմ աշխատակցությունս Կիրակնորյա դպրոցին հետ։ Հույսով եմ, որ ջիքերս իրենց հերթին կներշնչեն հետաքա սերունդներուն աշակերտներուն և գոհնեն, որ ավելի մանողներ քաջալերվին հաջախելու Կիրակնորյա դպրոցը համընդհանրորեն ամենօրյա դպրոցին։ Այլ ավելի, իմ շնչնավարությունս կզուգակցվի Սուրբ Հակոբ Կիրակնորյա դպրոցին 40-ամյակին հետ։ Այս առիթով հաջողություն կմաղթեմ բոլոր դպրոցին ցանկակին հաստատությունը ներկայացնելու Մոնտրեալի հայկական քաղաքին և նաև հայոց բանության մեջ։ Շնորհակալություն։ Սիրելի դնորենություն, ուսուցչական կազմ, ձնողներ և աշակերտ, աշակերտուհիներ։ Նախ և առաջ կուզեմ բոլորիդ առողջություն և անսպար առողջություն մաղթել։ Գիտեք, որ մենք երկու անգամ փափակելով փափակեցանք և ծրագրեցինք, աշխատեցանք, որպեսի մեր գիրակնորյային 40-ամյակը բացշաճ ձևով դոնել։ Եվ երկու անգամ էլ մեր կամքեն անգախ պատճառներով չգրցանք դոնախմբությունը գազմագերվել է ետք հաջողությամբ ավարտել և բսակել։ Դոնախմբությունները կարևոր են անգասկաց, բայց անշուշտ գիտեք, որ անոնք էական չեն։ Հավատավորներուն համար էականը հավատալն է, հուսալն է, սիրելն է, էականը դենչալն է և էականով ապրիլն է։ Այնուհանդերձ մենք հարմարակույն առիթին պիտի գադարենք մեր գիրակնորյային 40-ամյակի դոնախմբությունը։
Մեգուսացման այս օրերուն գիրակնորյան իմաստալից գդակմը դվա ինձի վստահեմ նաև շադերու։ Եվ այդ գդակը հետևյալն է։ Սուպ զատգվա ջրակալույցին, երբ ամենքս մեգուսացած էինք, Գիրակ Նորիայի աշագերտ աշագերտուհիներեն խմբակ մը գարտած ճրակալույցի ընթերցվածներու շարքը։ Ճրակալույցը նշանագե գիտեք լույս վարել, ճրակին լույսը վարել։ Հոգևոր ջրակին լույսը գվարի շնորհի Սուրբ Հոգին։ Մեր գիրակնորյայի աշակերտները ջրակալույցի Սուրբ Քրային հատվածները գարտալով եղան միջոցներ Սուրբ Հոգին հոգևոր ջրակը վարելու։ Մեր գիրակնորյան գրթարանն է հոգևոր ջրակը վարելու։ Եվ անիգա այդ գոչումը ունի, այդ առաքելությունը ունի շնորհիվ Սուրբ Հոգին։ Կմաղթեմ, որ ձեզ մեր յուրաքանչյուրին ամեն մեկ օրը լիանա Սուրբ Հոգին շնորհներով, որպեսզի մեր գիրակնորդիային առաքելությունը ըլլա ավելի արդյունավետ և բդգապեր։ Հույսով եմ, որ մեր հարաճիգատ դարե շրջանը բիդի վերսկսինք Գիրակնորիայի նույն երանթով և խանդավառությամբ։ Ձեզի բոլորիդ կմաղթեմ բարի ամառ և նաև ջիկ ձեր հոգևոր գիտության աշխարհը ընդարձակելու։ Լավագույն մաղթանքներ բոլորիդ։ Բահբանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, բահյա, բահբանյա և օրհնյա ազգրդարանն մեր գիրակնորյա, այլև ըստ նորենությունն, սուսուցչական գազմն, ըստ ծնողս և զաշագերդս, ընդովանյալ Սուրբ և բարձրագույն Խաչիկո Միխաղաղության, փրկիա ազատիա հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավորյա կողությամբ Հարավորել ըսքեզ ընդհոր և ընդհոգվույթ Սրբո այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։